կարելի ասել, որ այս ամբողջ գործընթացը ապօրինի է, եւ այս դատարանում մենք եղել ենք շուրջ 10 տարի առաջ, երբ մեղադրանք էր առաջադրվել իբրև թե մարտի 1-ի այդ սպանությունները եւ այլն, բայց մենք տեսանք ինչ եղավ եւ մինչ այսօր պարզ չէ ովքեր էին այն սպանություններ կատարողները մարտի 1-ի դեպքերի գործերով, մինչ այս պահը որևիցե մեկին մեղադրանք չի առաջադրվել, եւ նույնը այսօր է։ Այս ամենը իհարկե հասկանալի է, որ ապօրինի է, եւ այս ամենը իհարկե հասկանում ենք, որ նախաձեռնվել է հենց Բաղրամյան 26-ից։